Լրագրող Անի Քոչարն ինստագրամ իր էջում ամուսնու հետ ռոմանտիկ տեսանյութ հրապարակել և գրել է. Երբեք չամուսնանաք առանց սիրո. Եթե հարաբերությունները սեր չեն բերում, ուրեմն ճիշտ մարդու հետ չեք։ Մի տանջեք, ոչ ձեզ, ոչ նրան։ Տեսանյութին կից գրել էր Անին։ Հավելենք, որ Անին բազմից է խոստովանել, որ իր ամուսինն իր լուսավոր կետն է։ Ամեն տղամարդ չէ, որ ունի այնքան համարձակություն մտնելու մութ արահետ, որի վերջը չգիտի, ինչ է, որովհետև ես իմ առողջական խնդրի պատճառով գտնվում էի մի փուլում, որը շատ անկախատասելի էր։ Ես չեմ կարող չգնահատել այն, թե ինչպես էր ինքն ինձ խնամում, երբ ես դրա կարիքն ունեի, իր հարցազրույցներից մեկում խոստովանել էր Անին։ Հիշեցնենք, որ զույգն ամուսնացել է 2020 թվականի սեպտեմբերի 25-ին։ Պատերազմի հենց առաջին իսկ օրը Անին և ամուսինը որոշում են կայացրել վերադառնալ Մեղրամսից, որը փաստորեն տևեց ընդամենը 1 օր։ Անիի ամուսինը Հայկը մեկնեց առաջնակից։ Աշխարհի ամենաերջանիկն ենք և մի վայրկյանում աշխարհը գլխներից փուլ եկավ։ Մենք վերադարձանք Հայաստան ու ամուսինս կամավոր մեկնեց առաջնագից։ Բառերով նկարագրելու չէ, թե ինչ է իսկում և կրկին ինչ ապրումներ ունեցան։ Նիառիթով անկեղծացել է Անին։